թեման մենք նախատեսել էինք սկզբից հոգևոր կառույցների մասին խոսել։ Բայց հետո մտածեցինք, որ որպեսզի ավելի խորքային խոսենք հոգևոր կառույցների մասին, նախ փորձենք նորից եւ նորից խոսել ապաստարանի մասին, եւ չնայած որ մենք բոլոր դասերի ժամանակ ընդհանրապես առօրյա կյանքում, յուրաքանչյուր մեդիտացիայում, յուրաքանչյուր աղոթքում ամեն քայլափոխին հիշատակում ենք ապաստարանը, մենք այնուամենայնիվ չենք անդրադարձել ապաստարանին առանձին դասով, եւ դրա համար մտածեցինք, որ նախ այսօր խոսենք հենց ապաստարանի մասին, մանավանդ որ մենք ավագ շաբաթվա մեջ ենք եւ ավագ շաբաթվա խորհրդի ներքո առավելագույնս կարևոր է խոսել հենց ապաստարանի մասին։ Եվ սկսենք հենց դրանից, որ շատ հաճախ քյուր կարծիք կա բուդդայականության մասին, որ բուդդայականությունը ավելի շուտ հիմնված է հասկանալու վրա, քան հավատի։ Բայց դա այդպես չէ։ Դա ոչ միայն քյուր կարծիք է, դա բացարձակ ահավաղումն է ամբողջ ուսմունքի։ Ինչու՞, որովհետև ինքը Բուդդան շատ հաճախ ասում էր, որ երբեք ձեր մտքով դու չես կարող գալ հոգևոր զարգացման ճանապարհին, մինչև որ դու չես ունենում հավատ։ Եվ հավատն է, որ ինչպես մենք միշտ ասում ենք, բոլոր առաքինությունների հիմքն է, եւ հավատն է, որ ընդհանրապես շարժող ուժն է ցանկացած ժամանակ։ Եվ ապաստարանի ընկալումը հնարավոր է միմիայն, եթե դու հավատով ես առաջնորդվում։ Իսկ ոնց ենք մենք սահմանում ընդհանրապես բուդդայական ես թե ոչ, հենց միայն ապաստարանով։ Ստանձնում ես ապաստարան, բուդդայական ես, չես ստանձնում, բուդդայական չես, նույնիսկ եթե դու բազում փիլիսոփայությունը ուսումնասիրում և փորձում ես փիլիսոփայում մի մերձ ուսումնական գոտում, այդպես ասենք, ցանկացած բարեկամ։ Հիմա փորձենք արդեն ասել մի քիչ ավելի շատ ապաստարանի մասին, և հետաքրքիր բան կա, վերջերս երբ որ տարբեր հանդիպումներ ենք ունենում տարբեր մարդկանց հետ, այդ թվում հոգևոր դաշտի, անընդհատ հասկանում ենք, որ ինչքան ավելի շատ ընկալում ես ապաստարանի գաղափարը, այնքան ավելի շատ դու պաշտպանված ես բոլոր մրրիկներից։ Ինչքան ավելի շատ դու իրոք ամուր հենված ես ապաստարանի վրա, այնքան վստահ դու չես հուսահատվի, դու չես հանձնվի, դու չես տապալվի, դու անկում չես ապրի։ Միգուցե կանգնես, որտեղ սխալական ես, ես դու կկարողանաս կանգնել նորից և նորից, և ամբողջ հավատի հիմքը, ամբողջ այդ զորության հիմքը տալիս է հենց ապաստարանի ընկալումը։ Եվ դրա համար է, որ ցանկացած իրավիճակում ինչ էլ որ լինում է, մենք նվիրաբերում ենք ապաստարանին։ Ուտում ենք ինչ-որ մի բան, հասկանում ենք ինչ-որ մի բան, զգում ենք ինչ-որ մի բան, այդ բոլորի նվիրաբերումը մենք անում ենք հենց ապաստարանին։ Եվ այլ կերպ հնարավոր չէ, որովհետև դու սկսում ես այդպես ապրել, դու սկսում ես այդպես զգալ։ Սկզբից դու միգուցե հասկանում ես շատ քիչ, հետո դու հասկանում ես ավելի շատ, և այդպես դրա համար մենք ասում ենք, որ ապաստարան ստանձնելով ես դու մտնում ուսմունք, բայց ապաստարանի ընկալմամբ ես դու զարգանում, և այդպես ամեն քայլափոխին ավելի շատ ես զարգանում, ավելի խորությամբ ես ընկալում ապաստարանը, և այդպես մինչև արթնացում, մինչև արթնացում այդ նույն ուղով։ Եվ այս հենց նոտայի ներքո այդպես փորձենք անցնել, ինչից ընդհանրապես եղավ ապաստարանի գաղափարը, մենք դա կարող ենք հասկանալ։ Փորձենք ոչ ուսմունքի տեսանկյունից, հա պարզ պրիմիտիվ մեր առօրյականության տեսանկյունից նայել, ոնց ենք մենք գալիս ապաստարանին, երբ որ դու որևէ խնդիր ես ունենում ու չգիտես խնդրի լուծումը, երբ որ դու ծանրանում ես այդ խնդրի լուծման առաջ, որովհետև քեզ թվում է, որ այդ խնդիրը դու չես էլ կարողանալ լուծել, երբ որ բացի դրանից, որ քո կյանքը, բայց ընդհանրապես աշխարհը սկսում ես հասկանալ այնպես, որ քեզ թվում է, որ ընդհանրապես երկ չի կարող լինել, երբ որ մթությունը խտանում է այսքան, որ գետ մեկ լույս դու այլևս չես տեսնում, ինչը կպահի քեզ ընդհանրապես, ինչը կպահովի, որ դու ինքդ մթության մեջ չխորանաս և չլռվես մթության մեջ, ինչը կպահի քեզ այդ բոլոր մրրիկներին հակառակ, միայն ապաստարանը։ Եվ մենք սկսում ենք այդ փոքր ինչ-որ քայլին, մենք սկսում ենք զգալ, որ ինչ-որ մի բանից մենք կարիք ունենք բռնվելու։ Մենք բռնվում ենք հարազատներից, մենք բռնվում ենք արժեքներից, եթե ունենում ենք արժեքները, մենք բռնվում ենք ընկերությունից, չգիտեմ ինչ, բայց այդ ամբողջը մենք զգում ենք, որ հեղեղուկ է, մենք զգում ենք, որ կայուն չէ, չի կարող լինել կայուն։ Եվ այդ ոչ կայունության մեջ մենք իրոք անկում ենք ապրում շատ հաճախ։ Բայց եթե մենք կարողանում ենք գտնել հիմնարարը,
Apa e ժամանակ նոր, մենք սկսում ենք խոսել ապաստրեանի մասին։ Եր երբ որ նա ուսմունքի մասին երբ որ խոսում են, ուսմունք դարմա բառը, դարմա նշանակում է հենց այն ինչ պահում է։ Ոչ թե այն ինչ ինչից խարսխվում ես։ Որտեղ շատ հաճախ ասում ենք, խարսխվելը երբեմն օգտակար է։ Դու շատ լավ պրակտիկա է խարսխվելը կենտրոնացման զարգացման համար, շատ լավ է երբ որ դու այդպես զգում ես, որ ինչ-որ մի բան տատանվում է այնքան, որ դու չես կարողանում բռնվել ամուր, այդ ամբողջը այո կա, բայց բավարար չէ, որովհետև զարգացում չկա դրանում, խարսխվեցիր հետո, դրա համար խարիսխ չէ, որ մեզ համար իրոք նպատակ է, հետո սկսում ես մտածել լավ բուքսիր, բռնվենք ու մեզ առաջ տանի, մեզ համար տենց լավ կարևոր է լավ տրոս ունենանք, ըստ այդմ առաջ տանի, բայց կամքի ազատություն, մենք ունենք կամքի ազատություն, Նորից եւ նորից ուզում ենք մենք դա թե ոչ, գնահատում ենք եւ արժևորում ենք մենք դա թե ոչ, բայց մենք դա ունենք։ Եվ ըստ այդմ բուքսիրը հնարավոր չէ։ Ընդհանրապես գոյություն չունեն հոգեոր զարգացման ճանապարհի վրա բուքսիրը։ Ըստ այդմ մենք ասում ենք ապաստարեն եւ հենք այն ինչ պահում է ուսմունք։ Եվ այստեղից նոր արդեն փորձում ենք ընկալել առաջ գնալ։ Ու դա իրոք կարող է հարց լինել, օրինակ, երբ որ դասը պատրաստում էի, հանկարծ քանի որ պարբերաբար մենք փորձում ենք շատ ավելի մատչելի օրինակներ բերել, որպեսզի ավելի պարզ ընկալվի ուսմունքի բարդ գաղափարները, մենք երբեմն բերում ենք զուգահեռներ կամ մեր կյանքի հետ կամ տարբեր գեղարվեստական գրականության, և ես շատ սիրում եմ զուգահեռներ բերել մեծ ընտոլկինի գրքերից, կամ մի պահ, երբ որ Գենդալֆը խոսում է ինձ թվում է մասնաճյուղի հետ, ինչև է կապ չունի հիմա, բայց ինձ թվում է, որ այդպես է, երբ ինքը ասում է, իսկ ինչ չարացավ աշխարհը, իսկ ինչ ահավոր բաներ է կատարվում, և ասում է, իսկ մենք ոնց ապրենք ընդհանրապես, որովհետև այո, դա հարց է, իրոք, երբ որ աշխարհը չարանում է և սևանում է այնքան, որ դու ընդհանրապես չգիտես ոնց ապրես, դու կարող ես մտածել, որ լավ, ոնց ապրեմ, Ոնց ապրեմ, երբ որ բոլորը չարանում են, ոնց ապրեմ, երբ որ բոլորը կուրանում են, ոնց ապրեմ, երբ որ բոլոր այդ արժեքները կորցնում են, ոնց ապրեմ, և Գենդալֆը դա շատ պարզ պատասխանում է, ասում է, ինչքան էլ աշխարհը փոխվում է, բարին մնում է բարի, չար մնում է չար, և դու կարող ես շարունակել բարի արժեքներով առաջնորդվել, նույնիսկ եթե դա շատ դժվար է, ու դա շատ պարզ պատասխան է, բայց դա այդպես էլ կա, ու մենք այդպես էլ սկսում ենք այդ քայլերը, Մենք պարզ ընկալում ենք ինչն է լավ, ինչն է վատ, հետո շարում ենք ավելի շատ, մենք ճիշտ ֆունդամենտ ենք դնում, և այդ ճիշտ ֆունդամենտը կարող է լինել հեղեղուկ, եթե մենք վստահ չենք, որ արժեքներն են բարձր, և իրական միակ ֆունդամենտը, որը անխախտ է, դա ուսմունքներն են, այդ ժամանակ մենք կարողանում ենք հենվել այդ ֆունդամենտի վրա, և դրա վրա այլևս կարող ենք կառուցել մեր արժեքային համակարգ, որպես շենք, որ ամուր կլինի։ Սա մի քիչ ավելի պարզ բացատրություն է, և հիմա փորձում ենք այդպես երկու ուղղությամբ դիտարկել, շատ հաճախ մենք ասում ենք ուսմունք կամ կրոն, մենք շատ հաճախ օգտագործում ենք լիքը դասեր ենք արել տարբերության մասին, դա գոնե պայմանական տարբերության, այսինքն ըստ սահմանման տարբերության, տարբերության ըստերության, ըստ սահմանման, և տարբերությունը իրոք կա, հիմա մի քիչ ավելի ուրիշ ձևով փորձեմ բացատրել, շատ հետաքրքիր է, մեկ, Դու գտնում ես ապաստարան այն առումով, որ դու մտածում ես, երբ որ դժվար է, ես կապաստանեմ, ծանր է, ես չեմ հասկանում շատ բաներ, ես շատ հաճախ կարող եմ սխալվել այնքան, որ կարող եմ օրորվել իրոք, որովհետև չեմ կարող իմ ուղեղով դատել, և այդ ժամանակ ես պարզապես հենվում եմ ուսմունքի վրա, ես կսկսեմ աղոթել, ցանկացած ծանր իրավիճակներում ես կաղոթեմ, կապավինեմ, հույս կունենամ, կհավատամ և կփրկվեմ դրանով։ Սա մեկ ձևն է ապաստարանի ստանձման, հավատով այո, բայց ոչ ուժեղ կամքով, այդ դեպքում մենք պայմանական անվանում ենք կրոն այս մոտեցումը, և երկրորդը, ես ապավինում եմ, ես հավատում եմ, ես հենվում եմ, բայց նաև ես ձգտում եմ, հասնել ապաստարանի ձուլմանը, Ես ձգտում եմ ձեր բերել նույն արժեքներ և որակներ, որոնցով օժտված են երեք գանձերը որպես ապաստարան։ Ես դնում եմ իմ ամբողջ կամքը, մոտիվացիա, այդ ձգտումը, որի մասին մենք միշտ խոսում ենք։ Այս երկրորդի պարագայում մենք անվանում ենք այլևս ուսմունք։ Ըստ
Ես չի որ միայն բուդդայականությունն է, ասում բոլոր ոսմունքներն են եւ քրիստոնեությունը ոսմունք է եւս։ Այն օրից դա մեզանից է գահված։ Դու մտնում ես զուտ որպես կրոն, թե դու մտնում ես այլևս նաեւ որպես ոսմունք։ Եվ այդ տարբերությունների վերաբերյալ, քանի որ այսօր ահագ 3 շաբթի է եւ քանի որ վստահ չեմ, բայց եթե չեմ սխալվի, ահագ 3 շաբթի խորհուրդներից մեկը հենց Քրիստոսի ուղերձն էր փարիսեցիներին եւ մեղադրանքը, հա՞։ Փարիսեցիների։ Այո, բուդդայականության մեջ նույն ձևով շատ փարիսեցիներ կան, բուդդայականության մեջ չէ, հա՞, բուդդայականության շուրջ։ Փարիսեցիներ, ովքեր որ սկսում են քննարկել, ինչ որ երևույթներ անել բուդդայականության վերաբերյալ, բայց դա չի համապատասխանում իրականությանը։ Նորից եւ նորից ինքը Բուդդան ընդհանրապես լրություն է պահում մի շարք հարցերի վրա, այն հարցերը, որոնք որ կարևոր չեն, այն հարցերը, որոնք որ միգուցե շատ հետաքրքիր են, ինչպես ստեղծվեց աշխարհը։ Լրություն, որովհետև ինչ դա կտա քո զարգացման համար։ Եվ իմաստ ունեն միմիայն այն հարցերը, որոնք որ ակնհայտորեն նպաստում են մեր զարգացմանը։ Նորից եւ նորից։ Մեր կամ մյուսի կամ որևէ երրորդի։ Այս դասական բանալի։ Եվ այդպես սկսում ենք մտածել, որ լավ, եթե ձգտումը այլևս կա, եթե մենք դիտարկում ենք որպես ուսմունք, այլ ոչ պարզապես որպես կրոն, եթե մենք ձգտում ենք հասնել ապաստարանին եւ ծուղվել ապաստարանի հետ, մենք սկսում ենք նորովի այս մոտեցմամբ, մենք սկսում ենք նորովի ընկալել ապաստարան։ Եվ ապաստարանի այստեղից արդեն մենք կարող ենք ասել հենց ապաստարանի տարբերությունները հենց տարբերում են մարդու պատկանելությունը այս կամ այն կրոնին կամ ոսմունքի ճանապարհին։ Եվ դրա համար է, որ երբ որ մենք ասում ենք, մենք ստանձնում ենք ապաստարյան Բուդդայում, ոսմունքում եւ բարձրագույն ժողովում։ Դա մեզ բարձրաձակ բարձրագույն 3 գանձերն են։ Ու այս բարձրագույն 3 գանձերի ընկալումն է, որ ամբողջ ճանապարհին մեզ հետ է, եւ ինչքան ավելի զարգանում ես, այնքան ավելի ընկալում ես ամբողջ խորությունը։ Ու մի անգամ շատ վաղուց, երբ որ Magic Lab Drone-ի ուսմունքն էինք անցնում, Magic Lab Drone-ի պրակտիկաները, այդ ժամանակ խոսում ենք, հա, մի քանի շերտեր կան բարձրագույն 3 գանձերի, եթե ժամանակ ունենանք կփորձենք անդրադառնալ դրան այսօր, բայց ի՞նչն է կարևոր նախ եւ առաջ, այդ ի՞նչն ես դու ընկալում, երբ որ խոսում ես լավ ապաստարան, ենթադրենք հասկացար, բայց բարձրագույն 3 գանձեր, ինչու՞ դա ապաստարան։ Ու մենք ունենք պարզից մինչև բարդ բացատրություններ։ Ամենասկզբից այն ամենապարզ մակարդակում դու ասում ես, ամենապարզ մակարդակում դու ասում ես, ուսմունքն է փոխանցել ստայդեմոսոցիչը, Շակյամունի Բուդդան, մեր ժամանակների Բուդդան։ Հետո մտածում ես, ուսմունք, այսինքն այն ինչով որ ես առաջնորդվելու եմ իմ զարգացման ճանապարհին, եւ բարձրագույն ժողով բոլոր նրանք են, ում որ ես դիմելու եմ, որպեսզի բոլոր հարցերը լուծեմ։ Սա առաջին մակարդակն է, ամենապարզ, բայց առաջին։ Մինչ որ մենք այս մակարդակը չենք անցնում, ինչ չեն կարող ընկալել մեր մակարդակները։ Եվ այդպես սկսում են այդ ամբողջ շերտերը բացել։ Եվ յուրաքանչյուր շերտը, ինչպես որ միշտ ասում ենք, քանի որ ճշմարտությունները իրար չեն կարող հակասել, հակառակ դեպքում ճշմարտություն չէ։ Նույնիսկ հարաբերական եւ բացարձակ ճշմարտության մասին, երբ որ մենք խոսում ենք, մենք ասում ենք, այո, իրենք տարբեր են։ Բայց իրենք չեն կարող իրար հակասել, հակառակ դեպքում ո՞նց կասենք ճշմարտություն։ Եվ նույնը այստեղ ոչ մեկ մյուսին չի հակասում։ Պարզապես ավելի ու ավելի խորքային շերտերն են բացվում։ Եվ իմաստ չունի անգամ բացատրել խորքային շերտերը, որտեղ նույնիսկ եթե այդպես մենք չենք ընկալի դախորությամբ, մինչև մենք ինքներս չենք գա դրան։ Եվ արդեն մի քիչ ավելի խորքային մակարդակներից մենք սկսում ենք ընկալել, որ մենք ձգտում ենք ապաստարան ենք ստանձնում 3 գանձերում եւ ձգտում ենք առ 3 գանձեր, հենց որովհետեւ մենք ուզում ենք եւս արթնանալ։ Մենք ուզում ենք ընկալել ուսմունքը խորությամբ ամբողջությամբ, եւ մենք ուզում ենք, որ այդ մեծ ժողովը մեր սրտում միշտ լինի։ Այդքան է ճիշտ։ Եվ այս սա տանում է մեզ առաջ եւ առաջ։ Այս ընկալմամբ արդեն մենք սկսում ենք զարգանալ։ Սա ուրիշ շերտ է, բայց շատ ավելի խորքային։ Եվ երբ որ մենք 37 պրակտիկաները բոդհիսատվաների անցնում ենք, այդտենց պրակտիկաներից մեկը հենց դա է, ինքը ասում է աշխարհիկ աստվածների մասին,
Ներան սանդունի ստվար զանգված աշխարհիկ աստվածների, ասում են, որ աշխարհիկ աստվածները եւս այդ ամբողջ ցիկլի մասն են։ Երբ որ մենք դիտարկում ենք 6 դաս շնչող հեակների, այդ 6 դասից մեկը աշխարհիկ աստվածներն են։ Եվ ինչպես կարող են նրանք, ովքեր որ եւս այդ ամբողջ սանսարիկ պտույտի մեջ են, ինչպես կարող են դինել ապաստարան։ Եվ դրա համար այդ պրակտիկաներից մեկը ասում է, եւ դրա համար փնտրում ենք ապաստարան խորքային, եւ դրա համար ստանձնում ենք ապաստարան 3 բարձրագույն գանձերում, որոնք երբևիցե չեն կարող դավաճանել։ Սա 37 պրակտիկաներից մեկը։ Եվ այստեղից տենց մի հատ փոքրիկ ինչ-որ մի բան։ Առաջինը, նրանք շատ հաճախ ասում են, դա լավ ֆորմալ բան։ Ամենաներքևի մակարդակում ապաստարանի ստանձնումը կարող է լինել ֆորմալ։ Ամենաներքևի մակարդակում, երբ որ դու այնքան զգում ես, որ մոլորված ես, որ կարիք ունես գոնե ինչ-որ մի բանի ֆիքսման։ Բայց ընդհանուր առմամբ շատ հաճախ նույնիսկ այդ բանաձևային բանը չեն ասում, մինչև որ չեն հասունանում այնքան, որ մի քիչ ավելի խորությամբ հասկանան։ Այդ ժամանակ տենց էդ մեկ, բայց եթե մենք չենք ստանձնում ապաստարան, մենք չենք կարող համարվել բուդդայական։ Իսկ ինչու է կարևոր համարվել բուդդայական։ Հարցը դա չի, ով քեզ ինչպես կհամարի։ Հարցը դա, որ բուդդայական բառը կկեղծ անկապ բառ է, արևմտյան հորինված բառ է։ Մենք ասում ենք նանվա, նանվա նշանակում է նանվ ներսն է, նա ով ուսմունքի ներսն է, և նա ըստ այդը, ով որ փնտրում է ճշմարտությունը ներսում։ Ու այդ նանվա այնքան խորքային, այնքան հիանալի բառ է, և դրա համար մենք ասում ենք նանվա ինք, ոչ թե բուդդայական։ Եվ երկրորդը, երբ որ դու դա արդեն ընկալում ես, դու ամբողջ սրտով սկսում ես մտածել ապաստարանի մասին, դու զգում ես այն ամեն քայլափոխը, այդ ժամանակ դու յոգ գալիս ես ապաստարանին, դու զգում ես այնքան, որ հնարավոր չէ քեզ գցել ընդհանրապես, հնարավոր չէ, որ որևէ մեկը հաղթի քեզ, երբ որ դու յոգ ամուր կանգնած ես ապաստարանի վրա։ Երբ որ յուրաքանչյուր պահին քո միտքը, սիրտը և մարմինը հիմնված են ապաստարանի 3 բարձրագույն գանձերի վրա, այդ ժամանակ դու յոգ անպարտելի ես։ Սա մեր հիմնական երջանկությունն է։ Ես տեղից մենք սկսում ենք ասել, որ այդպես զարգանում ես, անկեղծությունը շատանում է, և գալիս է մի պահ, երբ որ դու ստանձնում ես ուխտը, երբ որ ոչ միայն ապաստարան ես ստանձնում, դու ստանձնում ես մեծագույն ուխտը, ուխտը ի վերջո հասնելու ապաստարանի հետ ձուլման, ոչ միայն ապաստանելու, այլ հենց ձուլվելու։ Ու դա բարդ ուխտ է, մենք ուխտերի մասին շատ ենք խոսացել, դրա համար հիմա չեմ ուզում անդրադառնալ ուխտերի թեմային, որովհետև կան պարզ ուխտեր, կան բարդագույն ուխտեր, մենք ի վերջո տալիս ենք ամենաբարդ ուխտերը։ Մենք նույնիսկ ձևակերպում ենք, որ հնարավոր չէ այսինչ, բայց ես ուխտ եմ տալիս, որ դա կլինի։ Ու այդպես գրեթե բոլոր մեծագույն ուխտերը։ Եվ դրա համար մենք ասում ենք, ու մեծագույն ուսուցիչներից այնքան շատ են ասել դա, որ նույնիսկ ցիտելու իմաստ չունի, բայց մենք ասում ենք տենց պարզ, միշտ ասում ենք, որ ինչպես է բացվում ուսմունքի դուռը, մեկ, ուսմունք լսելով, հենց միշտ ասում ենք ուսմունք լսելով, ոչ թե կարդալով, ոչ թե ինչ-որ բան անելով, այլ որովհետև դու երբևիցե չես կարողանա հասկանալ, դու ճիշտ ես հասկանում, թե չէ, դրա համար ասում ենք ուսմունք լսելու։ Եվ երկրորդը, ասում ենք կարմայի պրակտիկան, կարմայի պրակտիկայի մասին շատ ենք ասում, ամեն դեպքում բացատրություն, այսինքն երբ որ դու նեգատիվը փորձում ես չեզոքացնել նախկին կյանքերից և հիմա, և զարգացնել բարի, այսինքն բարի երախտիքներ կուտակել, սա էլ կարմայի պրակտիկան։ Եվ որ կարմայի պրակտիկան, սա է նկատելի, կարմայի պրակտիկայի համատեղումը ապաստարանի ընկալման հետ, սա երկու բան, ուսմունք լսել և համադրել, այսպես բացվում են ուսմունքի դարպասները, բացվում են դարպասները, դա չի նշանակում, որ արթնանում ես այդպես, դարպասներն են բացվում, մինչև որ դա չի լինում, մենք մոտենում ենք ուսմունքին, մենք ֆրում ենք զաբորի երկայնքով, մենք գալիս ենք դարպասը խփում ենք միգուցե, բայց ինքը բացվում է միայն այս ձևով և ոչ մի այլ։ Դա է դարպասի բացման կոդը։ Այսպես
Ես հիմա երբ որ մենք ասում ենք լավ, իսկ որն է այդ պրակտիկան ապաստարանի։ Մենք ունենք ապաստարանի աղոթք, որը մշտապես սկսում ենք։ Միշտ պատմել եմ, երբ որ վանքում սկսում են այդ մեծ աղոթքները, ամեն առավոտ, քանի որ առավոտվա 7-ից մինչև 2-ան 7-ը, ամեն առավոտ առաջի աղոթքը հնչում է ապաստարանի աղոթքը։ Վանականները, բարձր կարգի վանականները, լամաները, Ռինպոչի լամաները, բոլորը սկսում են միևնույն ապաստարանի աղոթքը։ Եվ նորից ստանձնելով, ստանձնել ես լիովին, զոհվել ես լիովին, պետք միևնույնը կրկնում ես այդ աղոթքը։ Եվ սա ճիշտ, եթե միգուցե միակ մոտեցումն է։ Եվ այսպես փորձենք արդեն այդ երեք մակարդակի գալ, որովհետև կա հետաքրքիր բան, կա Magic Lab Drone-ի բացատրություն և կա Մեծն Միլարիպայի բացատրություն, ու Մեծն Միլարիպայի բացատրությունը մեր տեքստերում կա, մենք դրա մասին խոսացել ենք, բայց կա նաև ընկալումներ, որոնք որ տենց գանձերի նման են, երբ որ դու ինքդ ես գալիս այդ ընկալումների, էլ ավելի գանձեր են դառնում, դրա համար լավ է, եթե մենք ինքներս ենք խորհում այդ ամբողջի մասին, մենք ասում ենք, որ մենք ունենք 3 արտաքին բարձրագույն գանձեր, եւ ըստ այդմ ապաստարան արտաքին մակարդակում։ Դա մեր մեծն հայտնի 3 բարձրագույն գանձերն են՝ Բուդդա, ուսմունք եւ մեծն ժողով։ Եվ արտաքին մակարդակում ինչ է դա նշանակում։ Մեր ժամանակների Բուդդան եւ բոլոր 10 կողմերի անթիվ Բուդդաները մեր Բուդդան են, այսինքն մեր բարձրագույն գանձեն որպես Բուդդա։ Արտաքին մակարդակում դրանք կան եւ մենք սովորում ենք, եւ մենք երկրպագում ենք եւ այդպես առաջ ենք գնում։ Արտաքին մակարդակում գանձը ուսումքի դա բոլոր փոխանցումներն են։ Գրավոր փոխանցումներ, բանավոր փոխանցումներ, բոլոր փոխանցումները, որ ուսուցիչները երբևիցե փոխանցել են, եւ իհարկե առաջին հերթին բոլոր սուտրաները։ Սուտրաները եւ տանտրաները, այսինքն այն ամբողջը, ինչ որ փոխանցեց առաջին հերթին մեր ժամանակների Բուդդան մեծն արտացածը։ Այսպես եւ երրորդը դա բարձրագույն ժողովն է, դա բոլոր ուսուցիչներն են։ Բուդդայի աշակերտները, մյուսները, սերնդեսերում, դա ժառանգապոխական բոլոր դպրոցները, դպրոցների առաջնորդները, բոլորը, ու դա բարձրագույն ժողով։ Մենք ընկալում ենք դա, ձգտում ենք դրան եւ միշտ ունենք մեր գլխի վերևում։ Եվ դրա համար ասում ենք արտաքին երեք գանձեր։ Եվ մեր ներքին գանձերը նույնը, ուրիշ չէ, նույնը, պարզապես ներքին արտահայտվում, ներքին մարմնամուխ։ Ներքին արդեն երկուսն են տարբեր, այսինքն երկու ձևով մենք կարող ենք դիտարկել։ Երբ որ մենք դիտարկում ենք որպես Միլարիպայի բացատրության, ապա մենք տեսնում ենք Մահամուդրայի բացատրությունը։ Բուդդայի ներքին մարմնավորումը ուսուցիչն է, որտեվ ուսուցիչն է մեզ փոխանցում այդ ամբողջը, որտեղ մենք չենք կարող որևէ ձևով ձուլվել այդ ամբողջի հետ, եթե ուսուցիչը չտանես այդ փոխանցումները։ Եվ դրա համար ներքին մակարդակում մեր բարձրագույն ապաստարանը ուսուցիչն է, նորից եւ նորից։ Դրա համար երբ որ մենք աղոթքը ասում ենք, ապաստարանի աղոթքը ինքը սկսվում է ոչ Բուդդայում, ինքը սկսվում է առաջին հերթին լամայում, եւ հետո արդեն Բուդդան, որտեղ լամայի միջոցով եմ ես այդ ամբողջի հետ։ Դրա համար ներքին մարմնավորումը երեք գանձերի ընդհանուր առմամբ եւ հատկապես մեծ գանձ Բուդդայի ուսուցիչն է։ Եվ երկրորդ մակարդակում արդեն Մահամուդրայում դա մի քիչ ավելի բարդ է, բայց ամեն դեպքում մենք ընկալում ենք ուսմունք ներքին գանձը, Իդամ իմ մասին խոսել է, իմաստ չունի, եթե մեդիտացիայի ինչու մակարդակներից նոր մենք սկսում ենք խոսել Իդամի մասին, բայց տենց եթե պայմանական ասենք, ապա հովանավոր աստվածություն, հա, տենց ասենք երևի ամենամոտ սահմանումն է։ Եվ արդեն երրորդ մակարդակում, երբ որ մտածում ենք, լավ, իսկ երրորդը, այսինքն իսկ այդ բարձրագույն ժողովը, ներքին մակարդակում, նորից Մահամուդրայում մենք խոսում ենք այլևս դակինների, այսինքն էներգետիկ էակների մասին։ Այսինքն այն պայմանական սահմանում, բայց գոնե ամենամոտ։ Իսկ երբ որ մենք փորձում ենք մեդիտացիայի տեսանկյունից այդ ամբողջը դիտարկել, ապա այստեղից էլի ըստեղության դա նույնն է, դժվար է հասկանալ, որ դա նույնն է, ով հասկանա, որ դա նույնն է, հիանալի է, բայց
Meditației tesanchiuniți, ait ierec bărțireagui în ganzerii nerchin artahaitul nernen, da meng da mihețul mamp, da buzdane, da mantra nernen bolore, vorbesc în sus munchi, anțum bați nerchin energetic armă, ev ierortnel arten galise ain bolor գործողությունները մարմնի խոսքի մտքի մակարդակում, որ մենք անում ենք, բայց երբ որ մենք դա անում ենք, հենց իդեալից ու մապ։ Սա ավելի բարդ է, ոնց որ ասեցի հասկանանք, հասկանանք։ Եվ կա ևս երկու, գաղտնի և այդպիսի։ Դե իմաց չում ենք դրա մասին խոսել, իմա չում խոսել։ Կա բարձրագույն մակարդակ, ասեմ, բարձրագույն մակարդակը ապաստարանի ընկալման դա դատարկությունն է իհարկե։ Ասում եք էլի, որ տենց Երևան որ սանխակներ կան, ճանապարհներ, աստիճաններ կան։ Կա մի աղոթք, որը որ շատ հայտնի է և հիանալի աղոթք է, ես կփորձեմ հիմա արագ հայերեն ասել այդ աղոթքը։ Ինքը շատ հայտնի է, մեծ ընլամաններից մեկը գրել է, ու այլևս շատ հայտնի դարձավ, և շատերը շատ հաճախ կրկնում են, ասում է նվիրվածության, բայց տենց մեծագույն նվիրվածության, հա, մենք ասում ենք վստահվածության, վստահվելու, վստահվելու բացվող լոտսից, որը իմ սրտի կենտրոնում է, խնդրում եմ արի այդ սրտից, արի առաջացի, ո մեծագույն կարիքցող ուսուցիչ, իմ միակ ապաստարան, ինձ հետապնդում են իմ բոլոր նախկին գործերը և բոլոր հույզերը, նախկին և այժմյան կարմայից եկող, և խնդրում եմ քեզ պաշտպանիր ինձ իմ տառապանքների մեջ, և եղի միշտ գանձ իմ գլխի վրայի թագի մեջ, և միշտ մանդալա եղի մեծագույն երանելիության, առաջացնելով, արթնացնելով մշտապես իմ մեծագույն ընկալումը։ Սա շատ հիանալի աղոտք է, մի քիչ ինձ պայմանական թարգմանության, բայց տեղ միատ բան էր հետաքրքիր, հիմնական գանձը իմ թագի վրա, դա ամենև ինչի նշանակում, որ մենք թագավոր ենք բոլորս, բայց երբ որ մենք մեդիտացիայի ճանապարհով ենք գնում, երբ որ մենք իրականում գնում ենք հոգևոր զարգացման ճանապարհով, երբ որ մենք իրականում ընկալում ենք ապաստարանի խորությունը, այդ ժամանակ մենք սկսում ենք դառնալ իրոք Բուդդայի էության մարմնավորով։ Մենք այդպես էլ Բուդդայի էության ունենք, բոլորը, բոլոր շնչող էակները օժտված են Բուդդայի էությամբ, բայց հենց այս ընկալումն է մեզ փոխում և բերում դեպի իրական ճանապարհը։ Եվ այդ ժամանակվանից մենք կարող ենք արդեն մտածել բուդդայության մասին։ Եվ քրիստոնեության մեջ, քանի որ նորից ավագ շաբաթվա մեջ է, նույնն է, նույնն է, կա պահ, երբ որ դու սկսում ես ընկալել, որ դու արարված ես Աստծո կերպարանքով և նմանությամբ, կա պահ, երբ որ դու աղոթքը ընկալելով, ոնց որ մենք դա սարեցինք, հա, տերունական աղոթքի բացատրության, երբ որ դու ասում ես հայր մեր, այդ պահից դու սկսում ես ընկալել, որ դու որդի ես, այլ ոչ ստրուկ, և եթե դու որդի ես, ապա դու ունես նույն աստվածային թագը, և այդ պահից նոր դու կարող ես խոսել և ընկալել այդ թագը, և ընկալել, որ ուսուցիչը այդ հիմնական գանձն է թագի վրա, որտև ուսուցիչի շնորհիվ է դա դառնում թագ, ու սա ամենախորքային փոխանցումն է, որ մենք կարող ենք անել ավագ շաբաթվա այս հիանալի ավագ երեքշաբթի, և միշտ փորձում ենք դրանով առաջ գնալ և յուրաքանչյուր քայլին առաջնորդվել ապաստարանի զորությամբ և հավատով շարժվել, որպեսզի այս ամբողջ բարդությունները, դժվարությունները, տառապանքը, վատ քամիները չկցեն մեզ երբեք, և երբևիցե մենք տանուլ չտանք այդ ամբողջի պայքարում, ու միշտ ապավինենք մեծագույն ապաստարանին, բարձրագույն երեք գանձերին, բայց ինքներս գործենք հանուն այդ բարձրագույն գանձերին։ Միշտ դժվար է մաքուր պահել ուսմունքը, երբ որ ինստիտուցիոնալ կառույցներ այլևս գոյություն ունեն։ Բայց այդ կերպ էլ հնարավոր չէ, որովհետև ստվար զանգվածը շնչող էակներին չեն կարող գնալ հոգևոր զարգացման ճանապարհով, դա դժվար է։
Եվ առնվազն բարի երախտիկների, կարմայի փոփոխության եւ այլնի համար առնվազն դու տալիս ես կրոնը։ Իսկ առնվազն դու տալիս ես այն մակարդակը, որում որ ապավինում են, ապաստարան են գտնում, փորձում են չարիք չանել, փորձում են բարությամբ առաջնորդվել, մաքրվել, մաքրվել, մինչև գա մի պահ, այս կյանքում թե մյուս կապ չունի, երբ որ այլևս հասունացած կլինեն հոգևոր զարգացման ճանապարհի։ Այդ դրա համար են ինստիտուցիոնալ կրոնները, առանց դրանց հնարավոր չէ լինի։ Մեծագույն կարիքցանքից է, որ դա առաջացել։ Բայց երբ որ դու զարգանում ես, ապա նույն ինստիտուցիոնալ կրոնը կարող է քեզ բերել նաև առաջ։ Բայց կա մի պահ, երբ որ ծուղակ կարելի լինի։ Ու ծուղակները հետի են։ Այդ ծուղակները բոլոր կրոնների առջև կանգնել են, եւ այդ ծուղակների մասին մենք կփորձենք հաջորդ դասի խոսել։ Այսքանը, ուրիշ հարց։ Ունեք հարց, չունեք։ Շատ լավ, ուրեմն մտորում եք, շարունակում եք խորը մտորել, չեք մոռանում ավագ հինգշաբթի երեկոյան խորքային խորհուրդը չքնել երկար և աղոթել, չեք մոռանում ուրբաթ օրը առավելագույնս աղոթել և թե կիրակի տոնել զուտ ծատիկ։ Այսքանը։